Տարբեր հիվանդանոցներով անցած մեկ վիրահատություն արդեն տարած ու քիմիոթերապիայի 6 կուրս ընդունած Տիկին Կարինեն շատ պատահաբար դարձավ միջուկային բժշկության առաջին կենտրոնի առաջին այցելուն։ Ներս մտա, տեսա, որ այսպիսի կահավորված, այսպիսի շատ լավ տեղեր, ու ես ուրախացա, որ առաջի պացիենտը ես եմ լինելու։ Եվրոպայում քաղցկեղային տարբեր հիվանդությունների դեմ պայքարող միջուկային բժշկությունն առայժմ հայտնի չէ Հայաստանում։ Նոյեմբերի 8-ին Էրեբունի բուժկենտրոնում բացվեց միջուկային բժշկության առաջին կենտրոնը։ Կարմիր կետերը նշանակում են, որ այդ տեղում չարորակ գոյացություն կա։ Հիվանդին իզոտոպային դեղ են ներարկում, ապա սպեկտ հետազոտությունների սարքով հետազոտում, ահա այսպիսի պատկեր են ստանում։ Մասնագետներն ասում են, ռադիոիզոտոպային այս ախտորոշումն ամենաճշգրիտն է, խիստ տարբեր է կատե և MRT հետազոտություններից։ Այստեղ հիվանդները գալիս են արդեն կոնկրետ հարցերին պատասխան ստանալու համար և վաղ ախտորոշման համար, որոշ ուռուցքաբանական խնդիրների դեպքում և ոչ միայն, այսինքն նույն կարդիոլոգիայում կարող է կիրառվել շատ զգայուն մեթոդ երիկամների, այսպես ասած, կենսունակությունը ստուգելու համար, որը անփոխարինելի հետազոտություն է։ 600 միլիոն դրամ ներդրում պահանջած կենտրոնի հիմնական գործառույթն առայժմ այս հետազոտություններն ու վահանաձև գեղձի քաղցկեղի բուժումն է ռադիոակտիվ յոդի կոճակներով։ Հայաստանում առաջին անգամ ռադիոակտիվ դեղ է գրանցվել։ Թե այդ դեղերը, թե հետազոտությունների համար անհրաժեշտ իզոտոպները Եվրոպայից են ներմուծվում։ Կենտրոնի գործառույթները որակյալ ու անվտանգ իրականացնելու համար, սակայն, միայն դեղորայքային միջոցները կամ սարքավորումները բավական չէին։ Կենտրոնը հատուկ պահանջներ ունի, որը բոլոր այդ պահանջները մենք կատարել ենք, մենք ունենք շատ լուրջ եվրոպական գործընկերներ, որոնց խորհուրդով էս կենտրոնը սարքվել, այսինքն անգամ շինարարության վրա շատ լուրջ ներդրում արվել։ Արտաքինից սովորական թվացող այս հիվանդասենյակն ամբողջությամբ կապարապատ է։ Հիվանդը ռադիոակտիվ նյութով դեղը խմելուց հետո կոպիտ ասած մի քանի օր վտանգավոր է շրջապատի համար, ճառագայթներ է արձակում։ Դա է պատճառը, որ ամբողջությամբ պաշտպանական համակարգով է զինված սենյակը, որտեղ դեղը խմելուց հետո հիվանդին կմեկուսացնեն 3 օր։ Իսկ թե նա մոտենա պատուհանին ու այդ տարածքով մարդ անցնելիս լինի, արդյոք անցորդը չի ճառագայթվի, սա էլ են հաշվի առել։ Բետա ճառագայթը, որը մոտավորապես 1-2 մետր կարող է ճանապարհ անցնել, այնուհետև տրոհվել, դրա համար նախատեսված դրսում մենք ունենք ցանկապատ, որ այդտեղից մարդ չանցնի։ Անվտանգության կանոններից ելնելով դեղի փոխանցման ձևն ու ճանապարհն էլ են այլ։ Տարաները փոխանցման համար է, որպեսզի անվտանգությունից ելնելով այստեղ հնարավոր չափ նվազեցված է մուտքը երկը, պատուհանից փոխանցվում է տարան, արդեն մյուս անձնակազմը, բժշկական անձնակազմը ամենից վերստում է։ Միջուկային բժշկությունն աշխարհում ամենաթրենդային ուղղությունն է դարձել։ Մասնագետներն ասում են, հաջողությամբ պայքարում է ցանկացած տեսակի չարորակ հիվանդության դեմ։ Բժշկության այս նոր ճյուղը Հայաստանում զարգացնելու հարցում կոգնի ու կենտրոնը կղեկավարի ազգությամբ վրացի Նատալիա Շենգելիա Դելոնգին։ Նա Վրաստանում ղեկավարում է 2 այսպիսի կենտրոններ, սովորել է Ավստրիայում, 15 տարի աշխատել այնտեղ, ապա վերադարձել հայրենիք։ Առաջինը, որ բոլորը մտածում են, այն է, թե այս բժշկությունը կարող է վտանգավոր լինել։ Ուզում եմ ասել, որ մենք օգտագործելու ենք մինիմալ քանակությամբ ռադիոակտիվ նյութեր, ինչը շատ ավելի անվտանգ է հիվանդի համար, քան իր հիվանդությունը։ Հայաստանից տարեկան 100-ավոր հիվանդներ էին այսպիսի ախտորոշման ու բուժման համար մեկնում Վրաստան կամ Եվրոպա։ Ինձ առաջարկում էին Գերմանիա, բայց ես ասեցի, չէ, իմ Հայաստանը, այստեղ ես երևի կբուժվեմ։ Կենտրոնի ստեղծման ամբողջ ներդրումն արել է Էրեբունի բուժկենտրոնի հիմնադիր պրոֆեսոր Հարություն Փուշկյանը։ Կենտրոնի ղեկավարությունը խոստանում է, առայժմ վահանաձև գեղձիկ քաղցկեղը ցանկացած փուլում և լիովին բուժել, աստիճանաբար կսկսեն չարորակ մյուս հիվանդությունների դեմ պայքարը, ինչը Եվրոպայում նոր-նոր են սկսել։ Գնացուցակը տարբեր դոզաների համար տարբեր կլինի, բայց վստահեցնում են, շատ ավելի մատչելի, քան արտերկրում։ Ռուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Կիրակնօրյալ ուրեր։